Մաքսային միություն մտնել է այն գինն, որը Հայաստանը պետք է վճարեր գազի նոր թանկացումից խուսափելու համար։ Այս մասին Ազատությանը տված հարցազրույցում փոխանցեց էներգետիկայի նախարար Արմեն Մովսիսյանը, ընդգծելով, որ մաքսային միություն մտնելու շնորհիվ ապրիլի 1-ից սկսած Հայաստանը $270 փոխարեն 1000 խորանարդ մետր գազի համար կվճարի $189։ Սա էներգետիկայի նախարարը մեծ ձեռքբերում է համարում։ Նշենք, որ մինչև մաքսային միություն մտնելու որոշումը Հայաստանի իշխանությունները երկարատև բանակցությունների մեջ էին ռուսական կողմի հետ, փորձելով ճանապարհներ գտնել ապրիլի 1-ից ցանկացած գազի գնի 30%-ը սուբսիդավորելու համար։ Փաստորեն երկարատև բանակցությունները բերեցին նրան, որ Հայաստանը ի վերջո որոշեց ստորագրել ոչ թե Եվրամիության ասոցիացիան համաձայնագիրը, այլ պարզապես մտնել մաքսային միություն, այդ կերպ գազի գինը պահելով $189, ինչպես նաև ազատվել ապրիլի 1-ից մինչև օրս կուտակած պարտքերից։ Բանախարար ձևակերպումը լինելու է, որ քանի որ Հայաստանը մտադիր է անդամակցել մաքսային միությանը, հետևաբար այդ 30%-ը զեղչվում է, այդպես է լինելու ձևակերպումը։ Չի կիրառվում Հայաստանի նկատմամբ։ Պաստորեն, դա այն գինն էր, որը Հայաստանը պետք է վճարեր գազի հնարավոր նոր թանկացման հետ կապված։ Արդարացված է այդ։ Միանշանակ 30%-ը դա բավականին մեծ թիվ է, բնականաբար արդարացված է։ Արդյոք հնարավոր չէր ասոցիացիան համաձայնագիրը ստորագրել և միևնույն ժամանակ ռուսների հետ կարողանալ բանակցել։ Ասոցիացիան համաձայնագրում գազի մասին ընդհանրապես խոսք չկար։ Մաքսային միություն մտնելը ճիշտ է, հատկապես էներգետիկ ոլորտի համար։ Գազի գինը չմոռանանք, որ $270 է սահմանված։ Եվ $189 է այսօր դարձել։ Որ ամսվանից սկսված այդ 30%-ն այլևս չի վճարելու Հայաստանը։ Չի վճարում։ Որ ամսվանից սկսած։ Ապրիլից։ Հանկացումից սկսած այդ գումարները չեղյալ են հայտարարել։ Ուշագրավ է, որ թեև ըստ էներգետիկայի նախարարի Հայաստանը ապրիլի 1-ից սկսած գազի գնի համար $270 փոխարեն վճարելու է $189, սակայն այդ պայմանավորվածությունը ռուսական կողմի հետ առ այսօր իրավական ձևակերպում չի ստացել։ Արմեն Մովսիսյանը դժվարացավ ասել, թե երբ այդ փաստաթղթերը կստորագրվեն։ Երբ է ստորագրվելու այդ 11 փաստաթղթերը պատրաստվում են այդ 30%-ի հետ։ Դա միայն գազի մասով չպետք է ստորագրվի, այլ կոմպլեքս բոլոր փաստաթղթերը միասին կստորագրվեն։ Այ մյուս ոլորտների վերաբերող։ Մոտավորապես երբ է դա ծրագրվում անել։ Հիմա ճանապարհային քարտեզն է ստեղծվում, թե ինչ ժամկետներում և ինչ գրաֆիկով պետք է այդ բոլորն արվի։ Նշենք, որ այսօր էներգետիկայի նախարարը ազգային ժողովում մասնակցում էր 2014 թվականի բյուջեի նախագծի քննարկմանը։ Ընդդիմադիր հակ պատգամավոր Արամ Մանուկյանը հարց ուղեց նախարարին, թե ի վերջո երբ կստորագրվի գազի գնի շուրջ պայմանագիրը։ Արմեն Մովսիսյանը կրկին կոնկրետ ժամկետ չնշեց, ասելով, թե մինչև նոր տարի, ամեն դեպքում այդպես են վստահեցնում իրենց ռուս գործընկերները։ Ես չեմ կարծում, որ մեր պայմանավորվածություններից մեր գործընկերները կհրաժարվեն, ուղղակի չեմ կարծում։ Կարող է մի օր ես կողմ, մի օր այն կողմ։ Թեև էներգետիկայի նախարարը կարծում է, որ ռուսները իրենց պայմանավորվածությունից ետ չեն կանգնի և ի վերջո կստորագրեն գազի գնի շուրջ պայմանագիրը, Արամ Մանուկյանը պնդում է, ռուսները չեն վստահում Հայաստանի իշխանություններին և հետևաբար ձգձգում են պայմանագրի ստորագրումը։ Ընդդիմադիր պատգամավորը չի բացառում, որ ռուսները պարզապես սպասում են այս ամիս Վիլնյուսում կայանալի գագաթնաժողովին, մտավախություն ունենալով, որ Հայաստանը կարող է վերջին պահին ինչ-որ փաստաթուղթ ստորագրել նաև Եվրամիության հետ։ Եթե կողմերը արդեն իսկապես էլ վստահելու բան չեն թողել, ով էլ լինի Հայաստանի իշխանությունն չի վստահի, որովհետև դու անընդհատ խաբել ես, հասկանալիս ռուսական իշխանությունը իսկապես զայրացած են Սրբստանի իշխանությանը, որտեղ այսքան խաբել, այսքան գաղտնի գործընթացն իրականացնել անհնար է։